Շատ հաճելի է վարդերի հետ։ Այստեղ բոլորը գիտեն վարդերի լեզուն ու դրանք խնամելու գաղտնիքը։ Ամենամեծ վարդանոցի աշխատակցուհիները բացահայտում են իրենց բանաձևը։ Վարդեր աճեցնելու և խնամելու համար մեծ սեր ու հոգատարություն է պետք։ Պետք է նուրբ վերաբերվես, շատ նուրբ են իրանք։ Շատ դժվար է խնամքը, բայց դե սիրով ենք աշխատում։ 8.5 հեկտար ջերմոցում աճեցվում են ամենաքմահաճ վարդերը։ Ծաղիկների թագուհին այստեղ աճեցվում է, մշակվում, հետո խնամքով փաթեթավորվում ու հասնում սպառողին։ Էկոտոմատո ընկերության տնօրենը բացում է փակագծերը։ Հոլանդական վարդերի մեծ մասը արտահանվում է։ Արտահանում ենք ԱՊՀ երկրներ, բայց հիմնականում Ռուսաստան, քիչ քանակություն Բելարուսիա ու Վրաստան։ Հոլանդական վարդերի հայկական արտադրությանը ծանոթանալու էր եկել վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Գործադրի ղեկավարը շրջեց պարտեզով, ծանոթացավ աշխատանքային պայմաններին ու ծաղիկների աճեցման տեխնոլոգիային։ Վարդերի մարգագետնում աշխատողների մոտ 90%-ը կանայք են հարևան գյուղերից, միջին աշխատավարձն էլ սկսած 140 000-ից։ Աշխատանքային շաբաթվա վերջին օրը Հովիկ Աբրահամյանն անցկացրեց Կոտայքի մարզում։ Վարդերի մարգագետնից հետո հաջորդ կանգառը էկոտոմատո ընկերության բանջարեղենի ջերմատունն էր։ Մոտ 10 հեկտար ջերմատան, միակ արտադրանքը վարունգն է։ Ամբողջ տարին ինքը արտադրության շրջանի մեջ է, միշտ ցիկլը կրկնվում է, այսինքն երբ որ քանդում ենք, մենք արդեն նախապատրաստում ենք, նորն ենք դնում ու այդպես շարունակ։ Հատուկ պայմաններում ու տեխնոլոգիայով աճեցվող բանջարեղենը սպառվում է և տեղական, և դրսի շուկաներում։ Արդեն մի քանի տարի գործող ջերմատունը սպառման մեծ շուկա ունի։ Տարվա մեջ միայն 3 ամիս այստեղ բերք չկա։ Սացիլներ աճեցնելու փուլն է։ Մնացած ընթացքում միշտ բերքահավաք է։ Նախքան սպառողին հասնելը վարունգը փաթեթավորվում է պլաստմասե արկղերում, որոնք արտադրվում են հենց տեղում։ Կառավարության ղեկավարին հետաքրքրում է նաև վարձատրությունը։ Հարցին ջերմատան աշխատակիցները սպասում էին 120 000 դրամ, հետո ավելացնում են իրենց աշխատանքից ու աշխատավարձից գոհ են։ Վարչապետը այցելեց նաև քարի մշակման արտադրամաս, ծանոթացավ մշակման ժամանակակից տեխնոլոգիային։ Գործադրի ղեկավարի աշխատանքային այցն ավարտվեց Աբովյանի քաղաքապետարանում։ Համայնքապետերն ու քաղաքապետը Հովիկ Աբրահամյանին ուղեցին իրենց ուզող հարցերը։ Այդակարապետյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։